Բարի լույս ձեզ, սիրելիներ, առաջավորած պահքի արդեն 5-րդ օրն է, այսօր ուրբաթ է և այսօր հիշատակվում է Հովդան Մարգարեն։ Դուք բոլորը դերևս առիթը ունեցել եք ընթերցելու Սուրբ Գրքից Հովդանի Մարգարեությունը, որտեղ պատմվում է, թե ինչպես Տերը Հովդանին կանչեց Մարգարեին և ուղորդեց դեպի Նինվե, որպեսզի այնտեղ քարոզի և մարդիկ ապաշխարություն ունենան և դառնան դեպի Աստված։ Եվ Հովդանը ինչպես էր խուսափում այդ քարոշչությունից մարդկային իր տկարության մեջ, հասկանալով, մտածելով, որ ովևէ արդյունքի չի հասնելու այդ հսկա քաղաքում, չպիտի կարողանա քարոզել մարդկանց դարձնել դեպի Աստված։ Սիրելիներ, այսօրվա հորդորն է, ով չի կարտացել Հովդանի Մարգարեությունը, անպայման խնդրում եմ, հին կտակարանի մեջ կարտացեք, շատ կարճ է, երկար չէ և շատ գեղեցիկ ուսուցողական պատմություն է, մանավանդ, որ առնչություն ունի նաև մեր Տեր Իսուս Քրիստոսի մահվան, թաղման և հարության հետ։ Այս մասին ուրիշ առիթով կխոսենք։ Այսօր ուզում եմ անդրադառնանք Հովդան Մարգարեի կարգավիճակին և նինվեացիներին։ Սիրելիներ, մարդկային իր մտածումի մեջ, իր տկարության մեջ, Հովդանը հասկանում էր, որ նինվեացիները այդքան էլ պատրաստ չեն իրեն լսելու։ Եվ վախենում էր։ Վախենում էր, որ չեն լսելու և առավել ևս ոչ միայն չեն լսելու, այլ նաև հեգնելու են, մեր բարերով ասած, ձեռ են առնելու և որևէ արդյունք չի տալու։ Եվ որոշեց, որ չպիտի տիրոջ պատկամը կատարի։ Մենք էլ այս կյանքում, երբ Տերը մեզ յուրաքանչյուր մեկից պատկամ է տալիս, սիրելիներ, միշտ չէ, որ տիրոջ պատկամին հետևում ենք։ Մեզ թվում է, որ միջավայրը մեզ չի հասկանալու։ Մեր շրջապատը հեգնելու են, ծիծաղելու են մեզ, ասելով, որ ես երբանից հավատացյալ դարձար։ Եվ այդ իմաստով թակուն ենք պահում տիրոջ խոսքը։ Իսկ ավետարանի մեջ Տեր Իսուս Քրիստոս ասում է, ոչ ոք ճրակը չի վառում և դնի ներքև, ավելի բարձր են դնում, որպեսզի լուսավորվի։ Յուրաքանչյուր քրիստոնյա տիրոջ կողմից մեկ-մեկ ճրակ է, սիրելիներ։ Եվ մանավանդ ապաշխարության մեջ, պահքի մեջ, յուրաքանչյուր մեկս պիտի կարողանանք ճրակի նման լուսավորվել, որպեսզի մեր շրջապատն էլ լուսավորվի, պիտի փոխվի մեր կյանքը, մենք պիտի ավելի բարձրացնենք մեր լույսը, ավելի տեսանելի դարձնենք։ Հովդան Մարգարեն մարդկային այդ տկարության մեջ վախենում էր, ինչը նաև մենք ունենք մեր կյանքում, բայց մյուս կողմից նինվեացիների գաղափարն է։ Նինվեացիները, որ աշխարհի մեջ ապրում էին աշխարհային իրենց ապրումներով, անգամ ասորեստանը միասպածյան պաշտամունք չուներ, բայց Հովդանը մտավ այնտեղ, քարոզեց, և ասում է մի ամբողջ ժողովուրդ, իրենց թագավորով հանդերձ, իրենց անասունով, կենդանիներով, ունեցվածքով հանդերձ, քուրցական և նստեցին մոխրի վրա, ապաշխարության մեջ մտան։ Էդ ինչպես ստացվեց այնույն վախկոտ Հովդանը, որ չէր համարձակվում գնալ և քարոզել, այսօր իր քարոշչության շնորհիվ, սիրելիներ, մի ամբողջ ազգ, մի ամբողջ ժողովուրդ, մի ամբողջ քաղաք դարձի եկավ և փրկություն կտավ։ Այստեղ տիրոջ անմիջական ներկայությունն է ապաշխարության մեջ և տիրոջ կամքի դրսևորումն է ազգի փրկության մեջ։ Այսօր յուրաքանչյուր ազգ կարիք ունի տիրոջ ներկայության, առավել ևս մենք հայերս, որովհետև մենք ինքներս Աստծո կողմից ընտրյալ ենք քրիստոնեությունը ունենալու, քրիստոնեությամբ ձևավորվելու, հաստատվելու և առաջ գնալու։ Եվ այսօր այդ ապաշխարության ոգին, ազգային ապաշխարության ոգին պիտի յուրաքանչյուր մեկիս առաջնորդ լինի։ Մենք բոլորս պիտի հասկանանք, որ այստեղ տիրոջ կամքն է խոսելու, երբ ազգովի դառնանք դեպի Աստված, երբ բոլորս միասին փորձենք ընդունել տիրոջ խոսքը, տիրոջ քարոշչությունը մեր կյանքերի մեջ։ Քանի դեռ մենք անհատապես միայն մտածում ենք մեր անձերի մասին, փրկություն չենք ունենալու և կործանվելու ենք ոչ միայն մենք անձնապես, այլ նաև կործանելու ենք մեր երկիրը, մեր հայրենիքը։ Նինվեացիները թերևս ըստ երևույթին դա հասկացան, և առաջին հասկացողը թագավորն էր, որովհետև ազգը իր առաջնորդի գլխավորության ապաշխարության մեջ մտավ։ Իզուր չէ, որ առաջավորած պահոց 5-րդ օրը հիշատակվում է Հովդանին ցույց տալու համար ազգային փրկության գաղափարը, որովհետև անմիջապես Սուրբ Գրիգոր Լուսավորչի հետ է կապված մեր այս 5-օրյա պահեցողությունը, որն էլ կապված է հայազգի դարձի և փրկության հետ։ Հետևաբար, սիրելիներ, կուզեի, կցանկանայի և կաղոթեի, որ ազգովի նինվեացիների նմանություն ունենանք ապաշխարելու, դառնալու,
հաստատվելու տիրոջ ներկայության մեջ։ Մի փոքր տիրոջ խոսքը անգամ բավարար է, որպեսզի սրբի եւ լվացնի եւ մաքրի մի ամբողջ ազգի մեղք, սխալ, բացթողում, անտարբերություն, հեգնանք, նախանց, հպարտություն, չարություն, չկամություն մեկը մյուսի նկատմամբ։ Մի փոքր տիրոջ խոսքը։ Միայն թե պիտի մենք ազգովի բացենք մեր ականջները, որ տիրոջ խոսքը մեզ հասանելի լինի, հասկանալի լինի եւ շարժի մեր սիրտը, որտեղ Տերն ասում է. Մանանեխի հատիկի չափ հավատքը բավարար է։ Ահա տիրոջ խոսքը այդ մանանեխի հատիկն է, որ պիտի տրվի մեր մեջ։ Ով նա մարգարեն այդ հատիկը սերմանողն էր։ Մենք այսօր իդեմս մեր մայր եկեղեցու այդ սերմանողը ունենք։ Պետք է ուղղակի մեր աղաջները բացենք մայր եկեղեցու ձայնին և կարողանանք առաջնորդվել իրենով։ Այն խոսքով, որ մայր եկեղեցին փոխանցում է մեզ, որպես տիրոջ մարմին, երկրի վրա հաստատված տիրոջ առաքյալների կողմից։ Աստված թող մեզ լսելու, տեսնելու ընդունակություն տա, հոգևոր ընդունակություն, եւ մենք էլ Հովնանի նմանությամբ պատրաստ լինենք միշտ վկայելու տիրոջը, եւ նիմբիացների նմանությամբ պատրաստ լինենք միշտ ընդունելու ապաշխարության տիրոջ պատկանն ու խոսքը մեր կյանքերի մեջ։ Աստված օրհնեցեսի։